Ալավերդի համայնքի Մեծայրում գյուղում տեղակայված թիվ 2437 ընտրատեղամասից ստացվել է ահազանգ, ըստ որի վարչական ղեկավար Արսեն Ղարագյոզյանը գտնվել է ընտրատեղամասի մուտքի մոտ, ձեռքին ունենալով ցուցակներ ու ահազանգ ուղի պնդմամբ ուղղորդել է ընտրողներին։ Ձեռքին ուղղորդում է հասարակությանը, որ ձայն տան իշխանավորները տասնելիս։ Վարչական ղեկավարի աշխատասենյակն ու ընտրատեղամասը գտնվում են նույն շենքում, իսկ դրանց մուտքերը միմյանց անմիջական հարևանությամբ են։ Ահազանգ օգնակ չի կարծիքով նշված հանգամանքները հնարավորություն են տվել վարչական ղեկավարին միջամտելու ընտրական գործընթացին։ Մեր նկարահանման պահին Արսեն Ղարագյոզյանը տարածքում չէր, սակայն ընտրատեղամասի բակում էր նրա եղբայրը Կամո Ղարագյոզյանը մի խումբ երիտասարդների հետ։ Ըստ նրա, վարչական ղեկավարը, այսինքն եղբայրը, գույք հիմնականում աթոռներ է հատկացրել վարչական շենքից։ Ահազանգող բնակիչ Անատոլիի խոսքով, իր կողմից ահազանգելուց հետո հենց Կամո Ղարագյոզյանն է զգուշացրել Արսեն Ղարագյոզյանին հեռանալ տարածքից, որպեսզի վերջինս չերևա տեսախցիկների առջև։ Մեր նկարահանման պահին Կամո Ղարագյոզյանը գտնվում էր ընտրատեղամասի բակում, այսպես ասած համակարգում էր իրավիճակը։ Տեղյակ լինելով լրագրողների ժամանման մասին, համագյուղացիներին հրահանգելով հեռացնել կուտակված մեքենաները տարածքից։ Եվս մեկ ահազանգ ստացվել է Օձունից։ Օձունի մշակույթի տանը տեղակայված թիվ 24 կոտորակին ընտրական տեղամասի բակում կուտակումների մասին է խոսքը։ Հանձնաժողովի նախագահը հայտնեց, որ այդ մասին զանգ ստացել է նաև ԿՀ-ից, մասնավորապես, որ տեղամասին հարակից շենքի մոտ առկա են քաղաքացիների կուտակումներ։ Կենտրոնական ընտրական տարածքից են զանգել ինձ, բայց ես դուրս եմ եկել, ոչ մի բան չի եղել։ Բայց թե ով է դրսից զանգել, ասել, դա մեզ պարզ չի։ Ըստ տեղամասի նախագահի, իրենց բնականոն աշխատանքը շարունակվում է սահմանված կարգով։